Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, զեկուցվող հարցը վերաբերում է սուբվենցիոն ծրագրերի հետ կապված կառավարության մասնաճաշակի հատուցմանը. Ուզում եմ նշել, որ չզեկուցվող հարցերից մեկում 48-րդ հարցում նույնպես նմանատիպ հարց ունենք, 960 միլիոն դրամ ընդեղ է նախատեսված հատկացնել 5 մարզի եւ այս զեկուցվող հարցում 1 միլիարդ 342 միլիոն դրամ 8 մարզի հատկացնելու. Եթե մարզերով դիտարկենք, առաջին նախագծով Արագածոտնի մարզին 1 ծրագրի համար 102 միլիոն դրամ է պետք հատկացնել, Արատի մարզին 4 ծրագրի համար 152 միլիոն, Արմավիրին 6 ծրագրի համար 66 միլիոն, Գեղարքունիք 3 ծրագրի համար 122 միլիոն, Լոռու մարզին 10 ծրագրի համար 459 միլիոն դրամ, Կոտայք 12 ծրագիր 260 միլիոն դրամ, Վայոց Ձոր 2 ծրագիր 26 միլիոն դրամ եւ Տավուշ 2 ծրագիր 152 միլիոն դրամ։ Եթե մյուս նախագիծն էլ Արագասեմ, ապա Արագածոտին 2 ծրագրի համար 114 միլիոն դրամ, Գեղարքունիք 5 ծրագիր 571 միլիոն դրամ, Լոռի 4 ծրագիր 146 միլիոն դրամ եւ Շիրակի մարզ 3 ծրագիր 127 միլիոն դրամ։ Այսպիսով, եթե ցանկը նաև նայենք, տեսնենք, որ արդեն վերջի շաբաթներին հիմնականում 22 թվականի ծրագրերն են, որ ավարտում են ու մենք վճարում ենք, եւ եթե ամբողջացնենք, արդեն 22 միլիարդից ավելանցել ընդհանուր գումարը, որտեղ կառավարության մասնաճաշակը 14 միլիարդի մոտ է։